Շնորհակալություն։ Երևան քաղաքում 849,488 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվից քվեարկությանը մասնակցել է 283,601-ը, որը կազմում է քվեարկելու իրավունք ունեցողների 33,38%։ Արագածոտնի մարզում 113,441 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվից քվեարկությանը մասնակցել է 39,691-ը, որը կազմում է 34,99%-ը քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվի։ Արարատի մարզում 220,167 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 72,243-ը, որը կազմում է 32,81%։ Արմավիրի մարզում 226,337 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 68,785-ը, որը կազմում է 30,39%։ Գեղարքունիքի մարզում 177,854 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 57,422-ը, որը կազմում է քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 32,29%-ը։ Լոռու մարզում 219,301 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 74,575-ը, 34,96%։ Կոտայքի մարզում 240,528 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել է 86,481-ը, 35,95% է կազմում։ Շիրակի մարզում 207,820 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 65,608-ը, այսինքն 31,57%։ Սյունիքի մարզում 106,972 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 41,738, այսինքն 39,02%։ Վայոց ձորում 44,638 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 16,878 ընտրող, այսինքն 37,81%։ Տավուշի մարզում 103,434 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 40,204 ընտրող, այսինքն 38,87%։ Ընդամենը 2 503 976 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 847 226 ընտրող, այսինքն 33,84%։ Այժմ թվերը ներկայացնեմ 14:00-ի դրությամբ ըստ մարզկենտրոնների և մարզում 10,000 և ավել ընտրող ունեցող համայնքների։ Աշտարակ համայնք՝ 56,903 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 18,931 քաղաքացի, այսինքն 33,27%։ Ապարան համայնք՝ 18,241 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 7,026 ընտրող, այսինքն 38,52%։ Թալինում 27,336 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել է 10,039 քաղաքացի, այսինքն 36,72%։ Արարատ համայնք՝ 30,524 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 25,239 քաղաքացի, որը կազմում է 31,56%։ Մասիս համայնք՝ 69,494 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 23,098 քաղաքացի, այսինքն 33,24%։ Վեդի համայնքի 38,555 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 12921 քաղաքացի, կամ որ նույնն է 33,51%։ Արաքս համայնքի 19807 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 5399 քաղաքացի, այսինքն 27,26%։ Արմավիր համայնքի 47239 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 15205 քաղաքացի, 32,19%։ Բաղրամյան համայնքի 12624 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 4226 քաղաքացի, կամ 33,4%։ Մեծամոր համայնքում 55590 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 16368 քաղաքացի, կամ 29,44%։ Վաղարշապատ համայնքի 69546 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 20562 քաղաքացի, կամ 29,57%։ Փարաքար համայնքի 21250 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 6950 քաղաքացի, կամ 32,71%։ Գավառ համայնքի 42919 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 12010 քաղաքացի, կամ 27,98%։ Ճամբարակ համայնքի 11486 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 4601 քաղաքացի, կամ 40,06%։ Մարտունի համայնքի 62129 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 18657 քաղաքացի, կամ 30,03%։ Սևան համայնքի 32031 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 11 ընտրող, կամ 36,3%։ Վարդենիս համայնքի 29289 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 10527 քաղաքացի, կամ 35,94%։ Ալավերդի համայնքի 30335 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 11510 քաղաքացի, կամ 37,94%։ Սպիտակ համայնքի 30218 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 9591 քաղաքացի, կամ 31,74%։ Ստեփանավան համայնքի 13077 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 4488, կամ 34,32%։ Վանաձոր համայնքի 93791 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 31510 քաղաքացի, կամ 33,6%։ Տաշիր համայնքի 19052 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 7530 քաղաքացի, կամ 39,52%։ Աբովյան համայնքի 65878 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 22951 քաղաքացի, կամ 34,84%։ Հրազդան համայնքի 48041 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 18668 քաղաքացի, կամ 38,86%։ Նաիրի համայնքի 30408 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 10587 քաղաքացի, կամ 34,82%։ Նոր Հաճն համայնքի 24750 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկության մասնակցել է 8916 քաղաքացի, կամ 36,02%։ Չարենցավան համայնքի 28275 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկության մասնակցել է 9755-ը կամ 34.5%-ը։ Ախուրյան համայնքի 31566 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 10666-ը կամ 33.79%-ը։ Անի համայնքի 15958 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 5505-ը կամ 34.5%։ Գյումրի համայնքի 108313 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկության մասնակցել է 31253-ը կամ 28%-ը։ Գորիս համայնքի 22857 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 7839 կամ 34.3%։ Կապան համայնքի քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվն է 33981, քվեարկությանը մասնակցել է 14141-ը կամ 41.61%։ Սիսիան համայնքի 24808 քվեարկության իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 9962-ը կամ 40.16%։ Եղեգնաձոր համայնքի 14931 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 4977-ը կամ 33.33%։ Բերդ համայնքի 23868 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 9431-ը կամ 39.51%։ Դիլիջան համայնքի 19449 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 6989 կամ 35.94%-ը։ Իջևան համայնքի 35096 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 13652-ը կամ 38.9%։ Նոյեմբերյան համայնքի 25021 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 10132-ը կամ 40.49%-ը։